Հունվարի 31-ին ոստիկանության Եղեգնաձորի բաժնում անասնագողության դեպքեր արձանագրվել։ Արփի գյուղում կոտրել էին գոմերից մեկի դրան կողպեքը, գողացել երկու գլուխ խոշոր եղջերավոր անասուն և դրանը կապած շունը, տուժողին պատճառելով մոտ 700 դրամի նյութական վնաս։ Օպերատիվ խումբը մեկնել էր գյուղ, դեպքի վայրն ուսումնասիրելուց ու տուժողից հաղորդում վերցնելուց հետո հետախուզական միջոցառումներ ձեռնարկվեցին։ Բացահայտման աշխատանքներին միացան քրեական ոստիկանության գլխավոր և Վայոց ձորի մարզային վարչությունների ծառայողները։ Գործակցության արդյունքում տեղեկություններ ստացվեցին, որ գողությունը կատարել են Արմավիր քաղաքի երկու բնակիչ, մեկը 19, մյուսը 20 տարեկան։ Մայիսի 22-ին կասկածվողները բերման ենթարկվեցին ոստիկանության Եղեգնաձորի բաժին։ Պարզվել են, նրանք հունվարի 30-ին գողացել են անասունները Ford Transit մակնիշի մեքենայով տեղափոխել Արմավիրի շուկա և 300,000 դրամով վաճառել, իսկ Հովաշունը տարել և պահել էին Մայիսյան գյուղում գտնվող իրենց ֆերմայում։ Հովաշունը հայտնաբերվել և ի պահ է հանձնվել տուժողին։ Բերման ենթարկված երիտասարդները ներկայացվել են տարածքային քնչական մարմին և տվել խոստովանական ցուցմունք։ Հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։